Այս ցանր վիճակի պատճառով եւ մասնավորապես Արցախում դիրող վիճակի պատճառով Ազգային ժողովրդավարական բևերի խորհուրդը ունի որոշում, որ այլևս չի սպասելու X պահին եւ ծերնարգելու է քայլեր, որոնք արագացնելու են այդ պահը։ Հայտնի այդ պատմական պահի մասին մենք արդեն 6 ամիս է խոսում ենք։ Մենք հասկացել ենք, որ այս վերջի օրերին այլևս հնարավոր չէ սպասել, ինչքան էլ որ դրա համանական էր նախորդ ամիսների մեր սպասողական վիճակը, այժմ Արցախի եւ Սյունիքի վիճակը մեզ ստիպում է, որ հենց մենք մեր քայլերով պետք է արագացնենք եւ հասունացնենք այդ պատմական պահը։ Եվ այդ պատճառով մենք արդեն ունենք որոշում ակտիվանալու կետնի վրա եւ ունենք օր որոշած մեր ժողովրդին հրավիրելու այս վճռական փուլը սկսելու։ Խոսքը վերաբերում է օգոստոս 17-ին ժամը 7-ին ազատություն հրապարակում։ Ուրեմն, ինչպես ասեցի, մենք մտնում ենք վճռական նոր փուլ եւ այդ փուլը բնականաբար պիտի ունենա իր դրամապանական ավարտը, եւ եթե խոսում ենք փուլի մասին, պիտի չի փացարենք այդ փուլում բայկարի հանգրվաններից եւ ամեն մի հանգրվանում կարող հնարավոր է եւ մեր քաղաքական խոսույթում դեղի ունենան փոփոխություններ եւ ամեն մի հանգրվանում բայկարի կետնի վրա բայկարի մեր մարդավարական ընթացքում կարող է դեղի ունենան փոփոխություն։ Ուրեմն ես շեշտում եմ օգոստոս 17-ին ժամը 7-ին մենք սկսում ենք վճռական նոր փուլը։ Շատեր պետք է հասկանան, որ այս սկիզբի նպատակը մեր ժողովրդի համախմբելն է, վճռական տրամադրված հայ մարդկանց համախմբելն է, եւ այդ պատճառով մենք մեր փողոց դուրս գալու, հրաբարակ դուրս գալու, կետնի վրա պայքարը սկսելու, ժողովրդին համախմբելու օրագարկը, որ ճշտել ենք, դա այնպիսի օրագարկ է, մտածված օրագարկ է, որը մենք ունենք համոզմունք, որ այդ ընդամենը այդ երկու կետ օրագարկի շուրջ համախմբումը լինելու է։ Ուրեմն, քանի որ արգա վիճակը ազանցյալ է հայոց պետության բացակայության, ուստի հանուն Արցախի եւ հանուն Հայաստանի ինքնիշխանության առաջնահերթորեն պիտի ծերփ ազատվել գլխավոր բադոհասից, գլխավոր բադոհասից, Փաշինյան Նիկոլից։ Այսօր հայ ժողովրդի համասպյուր, նաեւ հայ ժողովրդի գլխավոր օրագարկը այս է։ Մնացած բոլոր օրագարկերը, որին ականատեսենք այս օրերին, բոլոր փորձեր օգնության հասնելու Արցախի մեր հայրենակիցներին, դրանք բոլորը ոչ մի տեղ չեն հասցնելու։ Հասկանալի է, նաև ինչու՞ չէ, նաև ակտիվ ժողովրդի ակտիվությունը դարբերողություններով ողջունելի է, սակայն բահ եկել է, ժամանակ եկել է նաև մեր ակտիվ սրցավ ժողովրդին ասելու, որ սիրելի ժողովուրդ, այլևս բահն է բոլորս իմի բերելու, մեր բոլորիս ներուժը ճիշտ ուղղության վրա, ճիշտ ագոսով, ճիշտ նպատակին։ Ուստի, ինչպես հիմնավորեցինք մեր գլխավոր նպատակը, երկու կետից է բաղկացած, առաջի կետը պարզ է, Փաշինյանի հերացում, երկրորդը հակաճգնաժամային անցումային կառավարության ձևավորում։ Այս երկրորդ մտքի մասին Ազգային ժողովրդավարական բևեռը երկար տարիներ է խոսել։ Մենք
որպես բայկարող հայ մարդիկ շատ երկար ենք խոսել, մենք եւ Փանդում գտնվող մեր ընկերները։ Արապախտապար սվերչի մի քանի դարիների ընթացքում այս միտքը բավական շրջանակների մոտ բյուրեղացել է, շատերի մոտ արդեն ընկալելի է դարձել, որ առանց անցումային փուլի հնարավոր չէ մեր երկիրը ոտքի կանգնեցնել, առանց անցումային ժողովրդավարությամբ, որը ինքը իր մեջ բառնագում է գոշտ կառավարում, հնարավոր չէ պետություն ստեղծել։ Անցումային փուլի ծրագրի կամ ծրագրերի մասին եւս մենք շատ ենք խոսել, ունենք ծրագիր, ունենք ծրագրեր, ունենք սցենարներ, սակայն այժմ մենք չենք ուզում մտնել մարամասությունների մեջ, եւ մենք ուզում ենք այդ մարամասությունները եւ առաջկա օրերին եւ օգոստոս 17-ի սկսյալ զուգահեռաբար քննարկել տարբեր հայտնի անհատների հետ, տարբեր քաղաքական շրջանակների հետ, այնտեղ քննարկել ոչ հրաբարական, եւ բոլորովին ի սկզբանե բնդումներ չանելով ասելով, որ մենք ենք ճիշտը, ոչ երբեք, մենք պատրաստ ենք քննարկման սկսելու համար, սակայն բոլորը պետք է հասկանան, որ առնվազն պետք է սկսել երկխոսելը, որի փորձերը մենք արդեն սկսել ենք եւ շարունակելու ենք։ Մենք հասկանում ենք, որ գտնվում ենք այնպիսի ժամանակներում, որ force major-ները երբեք չեն փոխարվում, անակնկալ իրադարձությունները որևէ ժամանակ կարող է դեղի ունենալ, եւ այդ պատճառով բոլոր պետք է իմանանք, որ եթե այդպեսի բան դեղի ունենա, բնականաբար մենք դա ամսի 17-ը գարաչացկենք եւ ավելի շուտ մեր քայլը կսերնարգենք։ Ուստի պիտի բոլորը այս առաջկա օրերին ուշադիր լինեն, հետևեն մեր էջերին, մեր պաշտոնական էջերին, եւ հենց մենք հասկանանք, որ force major-ային իրավիճակը մենք անպայման ավելի շուտ կսերնարգենք եւ ավելի շուտ կգանչենք մեր ժողովրդին ազատության հրապարակ։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական Բևեռի YouTube-յան ալիքին։